Բարև սիրելի հայրենակիցներ, այսօր արդեն մայիսի 3-ն է, բավականին կարևոր հաղորդում ունենք այսօր, եւ դրա համար ամենասկզբից կոչ եմ անում անպայման լայքել, որպեսզի ավելի շատ մարդ տեսնի այս հաղորդումը։ Մի շարք կարևոր հարցեր ենք քննարկելու, որոնք որ վերաբերում են Հայաստանին եւ ոչ միայն, ինչպես արդեն գիտեք, ավանդության համաձայն մենք միշտ էլ սկսում ենք Հայաստանով, բայց միշտ էլ անդրադառնում ենք կարևոր այլ հարցերի, որոնք որ իրոք մեծ նշանակություն ունեն Հայաստանի համար եւ ամբողջ մեր տարածաշրջանի համար։ Սկսենք նրանից, որ երեք մեծ ողջավորություն էր Հայաստանում այն առիթով, որ Հայաստանը մամուլի ազատության ինդեքսի մեջ բավականին բարձր ցուցանիշ է գրանցել, նույնիսկ եթե չեմ սխալվում Ամերիկայի Միացյալ Նահանգներից առաջ է անցել աննախադեպ բարձր ցուցանիշ է դա Հայաստանի համար։ Վրաստանում ցավոք ավելի վատացել են դիրքեր ազատության մասով մամուլի հետ կապված, ինչ վերաբերում է Հայաստանի մամուլի ազատության մասով, սա շատ կարևոր հարց է եւ այդ մասին գրառում է արել նաեւ Հայաստանի վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը եւ այդ հայտարարությունից հստակ մեկ բան երևում է, որ մեր բոլոր հաղորդումները եւ ոչ միայն երևի թե մեր, այլ իրոք հասարակության ճնշումը այդ մասով կարծես թե տեղի հասնում եւ նա հստակ կոչ է արել լրագրողներին եւ լրատվամիջոցներին բավականին լուրջ մտածել այդ հաջողության մասով, բայց նույն ժամանակ մտածել նաեւ այն հարցի շուրջ, որ Հայաստանի հասարակության մեջ դժգոհություններ կան, որ լրատվամիջոցներ կան, որոնք որ ամենաթողությամբ են զբաղվում, ատելության խոսք են տարածում եւ տարբեր պրովոկացիոն գործողություններ սադրիչ իրականացնում եւ այդ առումով հստակ նշվում է, որ ճիշտ է Հայաստանը հետևելու է ժողովրդավարության սկզբունքներին եւ կիրառելու է ամենաառաջատար ժողովրդավարական երկրների փորձը, բայց նա ասում է, որ հակառակ պարագայում եթե լրատվամիջոցները եւ լրագրողները, որոնք որ բնականաբար իրականացնում են այդպիսի սադրիչ գործողություններ ամենաթողությամբ են զբաղվում, եթե իրենք ուշքի չկան, ապա հասարակությունը ստիպելու է իշխանություններին որոշ միջոցներ, որոշ կարգավորումներ մտցնել լրատվամիջոցների մասով։ Ամենայն անկեղծությամբ ես այս հայտարարությունը դրական եմ համարում։ Ես ինքս շատ կողմ եմ, որ լրատվամիջոցները լինեն ազատ։ Լրատվամիջոցների աշխատանքին ոչինչ չխոչընդոտի, խոսքի ազատությունը լինի շատ բարձր մակարդակում։ Բայց այստեղ մեկ կարևոր բայց կա, որ մենք ցավոք սրտի բախվում ենք հիբրիդային պատերազմի դաժան իրականությանը, որ Հայաստանի դեմ իրականացվում է հիբրիդային լուրջ պատերազմ։ Եվ դա բավականին մեծ խնդիրներ է ստեղծում մեր երկրի համար, մեր պետականության համար։ Դա երևի թե վերաբերում նաև Վրաստանին, ես չեմ ուզում միշտ առանձնացնել Վրաստանը Հայաստանից, այդքան ճիշտ եւ անկեղծ չի լինի իմ կողմից, քանի որ ես բնակվում եմ Վրաստանում, եւ բայց Հայաստանի մասով հատկապես շատ ցածում ձևով երևում է, թե ինչպես այդ լրատվամիջոցները, որոնք որ ֆինանսավորվում են օտար երկրներից, փորձում են խոչընդոտներ ստեղծել հասարակության հետ պետություն հարաբերությունների մեջ, հիբրիդային հստակ պատերազմ են մղում անընդհատ կաթիլի մեթոդով, փորձում են ծակել քարը, այսինքն կամաց հստակ աշխատանք են տանում, որպեսզի վարքաբեկեն պետությունը, վարքաբեկեն պետական համակարգերը, ճիշտ ասած պետական համակարգերը եւս ինչ որ միտեղ դա թույլ տալիս են եւ անթերի չեն եւ այդ ուժերը բնականաբար օգտվում են, առաջացնում են տարբեր սադրիչ գործողություններ, մեկ-մեկ եւ նույնիսկ շատ հաճախ սադրանքներ են կազմակերպում, ծեծկարտուկներ է եղել, որ կազմակերպել են նույնիսկ դա էլ գիտենք, դա էլ հիշում ենք լրագրողների նկատմամբ, դրսից ֆինանսավորվող լրագրողները ներսի Հայաստանում ազատ խոսքը տարածող իրոք նորմալ անկեղծ լրատվամիջոցների լրագրողների նկատմամբ եւ այդպիսի դեպքերի իրոք մենք շատ ենք ականատես եղել Հայաստանում, թե ինչպիսի սադրիչ գործողություններ են իրականացնում որոշ լրատվամիջոցներ, ապա տեղեկատվություն են հատուկ միտումնավոր տարածում, քանի որ իրենց տերերը այդպիսի պատվերներ են իջեցնում, դրա համար այդպիսի գործողություններ են անում։ Եվ շատ լավ կլինի, որ որոշ կարգավորումներ այնուամենայնիվ մտցվեն, իմ պատկերացմամբ դեզինֆորմացիան պետք է ինչ-որ մի ձևով պատասխանատվության ենթարկվի դեզինֆորմացիա տարածողները, իսկ այդպիսի լրատվամիջոցներ ցավոք սրտի Հայաստանում կան։
որոնք որ հատուկ միտումնավոր ապատերեկատվություն են տարածում, հադրանքներ են իրականացնում եւ որոշ նույնիսկ երբեմն լինում է, որ որոշ բախումներ են հրահրում, ինչու՞ չէ։ Եվ սա հիբրիդային պատերազմի մաս է, եւ դրա համար պետք է որ առաջին հերթին այնպիսի կարգավորումներ լինեն, որպեսզի սուտ տեղեկատվություն տարածելը որոշակի պատիժ ենթադրի, չեմ ասում ազատազրկեն, ես դրան ընդհանրապես կողմ չեմ, որ լրագրողներին, լրատվամիջոցներին ազատազրկեն, բայց ինչ որ պատասխանատվություն բնականաբար պետք է լինի, որպեսզի այդպիսի լրագրողները կամ լրատվամիջոցները իրենց տերերի հրահանգով չկարողանան իրականացնել այդպիսի գործողություններ, բայց իրական ազատ մամուլը, որը որ անկեղծ եւ օբյեկտիվ ձևով քննադատում է իշխանությունների գործողությունը, այդ մամուլը անպայման պետք է ոչ միայն անկախ մնա, այլ նաեւ դրա անկախությունը ավելի ու ավելի շատանա։ Այսինքն իրական լրատվամիջոցները, որոնք որ իրենց ուղն ու ծուծով հայկական են, որևիցե խոչընդոտ չպետք է ունենան, բայց ընդհանուր նաեւ էթիկա պետք է գոյություն ունենա բոլոր լրագրողների եւ լրատվամիջոցների համար։ Հիմա այս հարցը բավականին լուրջ ձևով սրվել է գրեթե ամբողջ աշխարհում։ Այս ամենի վրա ազդում է նաեւ ռուս-ուկրաինական պատերազմը եւ մենք տեսնում ենք, որ շատ իրար անցած է այդ դաշտը, հստակ լրատվամիջոցները տարբեր երկրներում օգտագործվում են օտար երկրների շահերի համար եւ դա բավականին լուրջ խնդիր է ներկայացնում մեզ համար։ Բայց արի կանցնենք արդեն այլ ուրիշ հարցերի, երեք գիտեք Կասպից ծովում ադրբեջանական կողմը կրակ է բացել մի նավի ուղղությամբ, որը որ իրենց հայտարարության համաձայն 33 կիլո կանեփ էր փոխադրում, այդ կրակի ընթացքում Իրանի քաղաքացի է զոհվել։ Դա ուղղակի կարևոր է նաև այն առումով, որ հնարավոր է ինչու՞ չէ դա նոր սկանդալի եւ լարվածության առիթ դառնա Իրանի եւ Ադրբեջանի միջև։ Մենք գիտենք, որ հիմա Իսրայելի վարչապետն է այցելելու Ադրբեջան հնգօրյա այցով, շատ կարևոր է հետևել եւ հասկանալ, թե ինչ են պայմանավորվում։ Իրանի մասով ամեն ինչ այդքան միանշանակ չէ, բայց այդ մասին առաջարկում եմ քննարկում անել արդեն մեր հաղորդման երկրորդ մասում, քանի որ իրոք հիմա նոր լարվածության կարծես թե ալիք է առաջանում Իրանի եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջև, քանի որ բանակցությունները այս պահի դրությամբ, եթե չասենք տապալվել են, ապա հետաձգվել են նաեւ եվրոպական երկրների հետ բանակցությունները, որոնք որ պետք է տեղի ունենային 3, բայց այդ հարցը մի փոքր ուշ քննարկենք։ Հայաստանին վերաբերող հարցերից կարևոր է առանձնացնել, որ երեք սկսվել է համացանցում, հատկապես Facebook-ում մի օգտատիրոջ կողմից ինչ որ ցուցակ կամ ավելի ճիշտ նկարներով ցուցակ, ասենք, նկարներ տարածվել հայ մտավորականության, նշել են նրանց որպես հակահայկական ուժեր եւ այդ նկարների մեջ կարծեմ մոտ 30, եթե ոչ ավել անհատներ կան, հիմնականում այն մարդիկ են, ովքեր որ կողմ են Հայաստանի եվրոինտեգրմանը, Հայաստանի արևմտյան ուղուն եւ հստակ այստեղ մեզ ծանոթ բազմաթիվ հարազատ լավ մարդիկ կան այդ ցուցակի մեջ, կամ մարդիկ, որոնց որ այդքան էլ չեմ ճանաչում, ոչ էլ ծանոթ եմ մտքերին, բայց արդեն ընդհանուր առմամբ այդ ցուցակը ինքնին այդ նկարներով պարզ է, մեզ հուշում է, որ Ռուսաստանի Դաշնությունը անցել է հատուկ գործողությունների։ Ճիշտ է, հայ ազգանուն կրողյաների միջոցով են նման նկարներ տարածում, չգիտեմ ինչքանով արժի այդ ամենի վրա ուշադրություն դարձնել, իմ շայլոցիմ նկարը չկա, չգիտեմ ուրախանամ թե տեխրեմ, բայց փաստը այն է, որ հայ մտավորականների նկարներ են այդպես տարածում ընդհանուր հավաքած եւ դա ինչ որ միտեղ սպառնալիք է ստեղծում մեր համար, քանի որ հայ մտավորականության դեմ մենք գիտենք, թե ինչ տեղի ունեցավ 15 թվականին, ինչ տեղի ունեցավ նաեւ անցյալ դարաշրջանի 20-30-ական թվականներին, այսինքն այդ ցուցակը ես չեմ համարում, որ պատահականություն է եւ այդ ցուցակի կազմելը ես կարծում եմ, որ մեզ պետք է հուշի, որ իրոք օտար երկրների հատուկ ծառայությունները արշավ են սկսելու հայ մտավորականության, հայ քաղաքական հասարակական գործիչների նկատմամբ եւ դա կրկին անգամ մեզ պետք է հուշի եւ օգնի ավելի լուրջ ձևով համախմբվել, որպեսզի մենք կարողանանք դիմակայել այդ չարիքին։ Եվ այս առումով այդ Կիրիենկոյի նշանակումը եւս ես պատահականություն չեմ համարում, որ հենց դրանից հետո այդպիսի նկարով ցուցակ է սկսել տարածվել համացանցում։ Բայց նույն ժամանակ սա լավ առիթ է, հիմա հրաշալի նաև միտք առաջացավ իմ մոտ, հակառակ
ցուցակը ստեղծել գործակալական խմբերի գործակալների, ովքեր որ օտար երկրների շահերն են առաջ տանում Հայաստանում։ Կարծում եմ շատ հետաքրքիր եւ շատ ավելի մեծ ցուցակ է լինելու եւ դրա մեջ կարող են ընդգրկվել բազմաթիվ գործակալներ եւ հայ հասարակությունը հստակ տեղեկացված կլինի, թե ովքեր են այդ գործակալական ցանցի ներկայացուցիչները, որոնք որ գործում են ընդդեմ Հայաստանի եւ հայ ժողովրդի, ընդդեմ մեր պետականության։ Անցնենք միջազգային կարևոր հարցերի, հիմա շատ լուրջ փոփոխություններ է տեղի ունենում Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ, ես ասեմ նույնիսկ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները վերադառնում են իրենց հին քաղաքականությանը եւ նույնիսկ կարող է ավելիով վերադառնան։ Եթե ուշադիր եք եղել, սիրելի հայրենակիցներ, ես խոսել եմ այս մասին, որ տրամաբանական է, որ եթե փակուղի մտնեն բանակցությունները, Դոնալդ Թրամփը շրջվի ընդդեմ Ռուսաստանի, այսինքն եթե փորձում էր ինչ-որ միտեղ պաշտպանել նաև Պուտինի շահերը, այսինքն հնարավորություն էր տալիս, որպեսզի Վլադիմիր Պուտինը կարողանա պահել իր դեմքը եւ այդ դաժան պատերազմը ավարտվի եւ դրա դիմաց նույնիսկ Կրիմն էր պատրաստ ճանաչել Ռուսաստանի մաս, բայց մենք տեսնում ենք եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւս տեսնում են, որ Վլադիմիր Պուտինը չի գնում պատերազմի դադարեցման ուղով եւ այդ իսկ պատճառով լուրջ փոփոխություններ են տեղի ունենում հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքականության մեջ, սա շատ կարևոր հարց է եւ մեծ հաճույքով այս հարցը հիմա մենք միասին կքննարկենք, սակայն նախքան դա երեք շատ կարևոր հայտարարություն է արել նաև Կանադայի վարչապետ Մարկ Կարնին, ասելով, որ այս դաժան պայմաններում, երբ որ որոշ երկրներ, Ամերիկայի Միացյալ Նահանգներն էր դա ուղղված, հրաժարվում են իրենց լիդերությունից, Կանադան փորձում է ստանձնել այդ լիդերի դերակատարությունը, առաջնորդի դերակատարությունը, որպեսզի պաշտպանի ժողովրդավարական երկրները, նոր կոալիցիաներ ձևավորի եւ Կանադան այս առումով ուժ է հավաքում։ Բայց կարծում եմ, որ ոչ միայն Կանադան է հիմա ուժ հավաքում եւ զբաղվելու այդ գործերով, այլ ինչպես արդեն նշեցի, Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Եվ երեք Դոնալդ Թրամփը ուղղակի ինչ-որ միտեղ նաեւ սենսացիոն հայտարարություն է արել, տարբերվող հայտարարություն, բայց ընդհանուր առմամբ այդ հայտարարությունը վաղուց իր մոտ ձևավորվում էր նույնիսկ նախընտրական շրջանում, եթե Վլադիմիր Պուտինը չհրաժարվի պատերազմ մղելուց եւ եթե Զելենսկին չհրաժարվի եւ եթե Զելենսկին չհամաձայնվի խաղաղություն հաստատել Ուկրաինայի շուրջ, ապա ինքը կպատժի այն կողմին, որը որ հրաժարվի դադարեցնել այդ դաժան պատերազմը։ Եվ երեք հստակ արդեն հայտարարել է Դոնալդ Թրամփը, որ եթե դու չդադարեցնես այս պատերազմը եւ չպայմանավորվեք Ուկրաինայի հետ, Վլադիմիր Պուտինին է խոսքը ուղղված, մենք Զելենսկին կտանք շատ ավելին, քան տվել է որևիցե մեկը, այսինքն հստակ հայտարարում է Թրամփը, որ կարող է իրենք տան ավելի շատ, քան տվել են նույն օրինակի համար Բայդենը։ Դա չափազանց կարևոր հայտարարություն է եւ սա լուրջ զգուշացում էր Վլադիմիր Պուտինին։ Եվ այս հայտարարությունը արվում է այն բանից հետո, երբ արդեն Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ուկրաինայի միջեւ ստորագրվեց այդ փաստաթուղթը միներալների եւ հազվագյուտ մետաղների մասով, չափազանց կարևոր էր այդ փաստաթուղթը եւ փաստացի Ռուսաստանի Դաշնությունը հրաժարվեց, դադարեցնել այդ պատերազմը։ Դա է պատճառը, այս մասին նաեւ խոսել ենք ու կրկին ասեմ, որ Մեդվեդևը սկսեց արդեն քննադատել Դոնալդ Թրամփին շատ լուրջ ձևով եւ դա եւս վկայում է այն մասին, որ ամեն ինչ հարկ չէ Ամերիկայի Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի միջեւ։ Եվ երեք արդեն նաեւ Սպիտակ տունն է հայտարարել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները դադարեցնում են իրենց միջնորդի դերակատարությունը, այսինքն ակտիվ բանակցային գործընթացը Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջեւ Ամերիկայի Միացյալ Նահանգները ամենայն հավանականությամբ հիմա արդեն որոշում են կայացնել, որ դադարեցնում են։ Ամենայն դեպս Սպիտակ տան հայտարարության մեջ հստակ դա է նկատվում եւ նրանք չեն պատրաստվում արագ մեկնել Ռուսաստանի Դաշնություն կամ Ուկրաինա աշխարհի մյուս ծեր, որպեսզի դադարեցնեն այդ պատերազմը։ Բայց կարծում եմ իրենք այնուամենայնիվ դեռևս ժամանակ տվել են Ռուսաստանի Դաշնության, որպեսզի Ռուսաստանի Դաշնությունը գնա պայմանավորվածությունների։ Հիմա տեսեք, ելի շատ կարևոր հարցեր կան։ Երեք աննախադեպ հարվածի է ենթարկվել Կրիմը, աննախադեպ հարձակման է ենթարկվել։ Այսօր նաև կամրջի ուղղությամբ է որոշ գործողություններ եղել, նոր տեղեկություններ չկան, բայց շատ լուրջ դրոնային հարձակման է ենթարկվել Կրիմը, այնինչ բավականին երկար ժամանակ առնվազն Դոնալդ Թրամփի նախագահության օրոք Կրիմի վրա որևիցե հարձակում չի եղել։ Ես սա եւս հստակ համեմատում եմ նրա հետ, որ
շատ բան է փոխվել եւ առանց Միացյալ Նահանգների տեղյակ պահելու դժվար է Զելենսկին նման գործողություններ իրականացներ։ Եվ դրանից բացի ամենակարևոր հարցերից մեկը այն է, որ հիմա Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Եվրամիությունը միասնական նոր պատժամիջոցներ են մտցնել Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Թվով 17-րդ պատժամիջոցների փաթեթն է մտցնելու Եվրամիությունը Ռուսաստանի Դաշնության նկատմամբ եւ արդեն ինչպես հայտարարել է երեք Ֆրանսիայի արտգործնախարար Ժան Նոել Բարոն, այդ ամենը համատեղում են նրանք ամերիկյան կողմի հետ համաձայնեցրել են այդ պատժամիջոցները եւ ամերիկյան կողմը եւս պատժամիջոցներ է մտցնելու Ռուսաստանի Դաշնության նկատմամբ եւ փորձելու են այդ պատժամիջոցները սինխրոն մտցնել։ Եթե ընդամենը 10 օր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգները նույնիսկ մեկ շաբաթ առաջ խոսում էին այն մասին, որ կարող է Ռուսաստանի Դաշնության վրայից հանվեն պատժամիջոցները, ապա մենք հիմա տեսնում ենք, որ բավականին նոր եւ լուրջ պատժամիջոցներ են մտցնելու Ռուսաստանի Դաշնության նկատմամբ, քանի որ Ռուսաստանի Դաշնությունը չհամաձայնվեց դադարեցնել այս պատերազմը։ Նաեւ Լինդսի Գրեմը, սենատոր Ամերիկայի Միացյալ Նահանգներից հայտարարել է, որ Սենատը պատրաստ է աջակցել այդ պատժամիջոցներին, որոնք որ կործանարար պատժամիջոցներ կլինեն Ռուսաստանի Դաշնության նկատմամբ։ Եվ այդ փաստաթուղթը արդեն իսկ աջակցում են 72 սենատորներ։ Եվ նույն սենատորի հայտարարության մեջ հստակ ասում է, որ Պուտինը մեծ սխալ իրականացրեց, որ սկսեց խաղալ Դոնալդ Թրամփի հետ։ Եվ այդ օրինագիծը, որը որ ընդունելու է Սենատը, դա արդեն պարտադրելու է Ռուսաստանի Դաշնությանը գնալ խաղաղության։ Այդ մասին նաև խոսում էին Ամերիկայի Միացյալ Նահանգների տարբեր պաշտոնյաներ եւ քաղաքական գործիչներ, որ հիմա լուրջ նավթի գների անկում է տեղի ունենալու նավթային եւ գազային այդ հատվածի նկատմամբ են լինելու պատժամիջոցները եւ որևիցե երկիր չի կարողանալու նավթ եւ գազ ձեռք բերել Ռուսաստանի Դաշնությունից։ Այս մասին քանի օր է խոսում եմ, հույսով եմ Հայաստանի իշխանությունները լսում են մեր հաղորդումները, ոչ միայն մեր հաղորդումները, ես կարծում եմ, որ էլի շատ մարդիկ պետք է որ խոսեն այս հարցի շուրջ, քանի որ կարծում եմ շատ շուտով արդեն անհնարին կլինի Ռուսաստանի Դաշնությունից գազ ձեռք բերելը, քանի որ Հայաստանը կընկնի երկրորդական պատժամիջոցների տակ, եթե այդ պատժամիջոցները հիմա արդեն մտցնեն։ Իսկ ես կարծում եմ, որ միանշանակ այդ պատժամիջոցները մտցնելու է Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ դա հարվածելու է Հայաստանի տնտեսությանը եւ էներգետիկ համակարգին։ Դրա համար հիմա կոնկրետ ժամանակ էլ չկա, դժվար է հասցնել, կարող է եւ չհասցնեն, բայց շատ լուրջ գործողությունների է պետք դիմել այդ առումով, չգիտեմ, բանակցելու են ամերիկյան կողմի հետ, ինչ են անելու, բայց պետք է որ կոնկրետ գործողություններ արվեն։ Դա պետք է մտածեն Հայաստանի իշխանությունները, ես նույնիսկ պատկերացում չունեմ, թե ինչ կարելի է անել այդ առումով այսքան շտապ եւ սեր ժամանակահատվածում։ Բայց մենք սրա մասին շատ երկար է արդեն խոսում ենք։ Առաջին զգուշացումները եղել են ամիսներ առաջ։ Այդ մասին է նաև գրել փաստացի Reuters-ը եւս հաստատում է, որ բանկային համակարգի եւ էներգետիկ համակարգի նկատմամբ այդ պատժամիջոցները քննարկվում են, այսինքն վերջնական դեռևս Թրամփը այդ որոշումը չի կայացրել, բայց շատ մոտ է այդ որոշումը կայացնելուն։ Այնուամենայնիվ Թրամփը կարծես թե սպասում է, որ Վլադիմիր Պուտինը կարող է փոխի իր դիրքորոշումը։ Մեկ կարևոր հարց եւս կա, որին ես մոռացա երեք անդրադառնալ, դա այն է, որ Վրաստանի արտգործնախարարությունը մտահոգություն է հայտնել այն բանի կապակցությամբ, որ Ռուսաստանի Դաշնությունը սկսել է ուղիղ ավիաչավերթներ օկուպացված Աբխազիայի հետ եւ այս առումով Վրաստանի արտգործնախարարությունը լուրջ մտահոգություն է հայտնում։ Հետաքրքիր տեղեկություններ ունենք նաեւ Ղազախստանից։ Փաստացի լարվում են հարաբերությունները Ղազախստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Ղազախստանը սկսել է հետապնդել եւ փորձել գտնել այն մարդկանց, ովքեր որ փորձում են վերբովկայի, պես ասենք ռուսական խոսք օգտագործենք, վերբովկայի ենթարկել Ղազախստանի քաղաքացիներին եւ տանել այդ ռուս-ուկրաինական պատերազմի գիծ եւ դա լարվածություն է ստեղծել Ղազախստանի միջեւ եւ հիմա Ղազախստանը փաստացի արգելել է երկիր մուտք Ռուսաստանի Դաշնության падգամավորների, այդ թվում նաեւ ռուսական դումայի փոխխոսնակին 4 падգամավորների արգելվել է մուտք գործել Ղազախստան։ Այսինքն Ղազախստանի եւ Ռուսաստանի հարաբերությունները եւս լարվում են եւ
Դա նաև տեղի ունենում այն բանից հետո, երբ որ Եվրամիության հետ հարաբերությունները շատ լուրջ ձևով սկսեցին խորացվել Ղազախստանի եւ ոչ միայն Ղազախստանի, ինչին արևելքի մնացած երկրների հետ, բայց միայն դա չէ, փաստացի բոլոր երկրներում, հետխորհրդային երկրներում, նորմալ հետխորհրդային երկրներում տեղի է ունենում ինքնիշխանության ամրապնդում եւ Ղազախստանը եւս բացառություն չէ, քանի որ այդ պատերազմը շատ վատ բաներ է հուշում նաև Ղազախստանի իշխանություններին, ինչպես նաև յուրաքանչյուր նորմալ երկրի, քանի որ Ուկրաինայի շուրջ ավարտից հետո այդ պատերազմը կարող է տեղափոխվել նաև իրենց երկրներ եւ եթե իրենց երկրներում վերբովկա է տեղի ունենում իրենց իսկ քաղաքացիների, ապա այդ քաղաքացիները կարող է օգտագործվեն արդեն այդ երկրների դեմ։ Եվ դա է պատճառը, որ Ղազախստանը եւս փորձում է ամրապնդել իր ինքնիշխանությունը, լարվում են հարաբերությունները Ռուսաստանի եւ Ղազախստանի միջև, լարվածությունը չի նշանակում, որ հարաբերությունները խզվում են, շատ էլ լավ իրար ինչ-որ միտեղ հասկանում են, Ղազախստանի իշխանություններն էլ մեկնում են մայիսի 9-ի շրջանի մասնակցելու, բայց նույն ժամանակ օգտվում են առիթից, որպեսզի ամրապնդեն իրենց ինքնիշխանությունը։ Եվ ինչպես մենք տեսնում ենք, հաստատի նույնն է փորձում անել նաև Ալիևը ինչ-որ միտեղ եւ հիմա այդ հայտարարությունները, որ Ադրբեջանը կիբերհարձակման է ենթարկվել Ռուսաստանի Դաշնության կողմից եւ դա կապ ունի Ադրբեջանի քաղաքականության հետ, Ռուսկի Դոմի հակման հետ եւ այլն, դա եւս վկայում է այն մասին, որ Ադրբեջանը եւս փորձում է դիմադրել, փաստացի փորձում է դիմադրել, որպեսզի կարողանա պահել իր ինքնիշխանությունը։ Եվ այս առումով չափազանց կարևոր է եւ լավ է Վրաստանի արտգործնախարարության հայտարարությունը եւ արձագանքը, բայց մյուս կողմից շատ վատ է, որ Ռուսաստանի Դաշնությունը Վրաստանի օկուպացված տարածքների մասով այդպիսի գործողություններ է շարունակում իրականացնել, այսինքն չի հրաժարվել իր քաղաքականությունից ընդդեմ Վրաստանի։ Չնայած որ Վրաստանի կողմից մենք չենք տեսնում, որ Վրաստանը որևիցե սադրանք կամ որևիցե սուր հայտարարություններ է անում Ռուսաստանի Դաշնության հասցեին, բայց այնուամենայնիվ Ռուսաստանի Դաշնությանը դա չի խանգարում, որպեսզի իրենք շարունակեն իրենց գործողությունները ընդդեմ օկուպացված տարածքների։ Հնդկաստանից եւ Պակիստանից մեծ հաշվով հետաքրքիր եւ կարևոր տեղեկություններ շատ չունենք, բայց վերջին հաղորդագրությունը այն է, որ Հնդկաստանը հայտարարել է, որ Պակիստանը խախտել է հրադադարի ռեժիմը Պակիստանի եւ Հնդկաստանի միջև։ Կարող է այս հայտարարություններին արդեն հետևեն այլ հայտարարություններ եւ գործողություններ, տեսնենք չափազանց կարևոր է հետևել այս ամենին։ Ուղղակի այդ կոնֆլիկտի շուրջ կարող եմ ավելացնել այն, որ հիմա բավականին լուրջ զորավարժություններ է սկսվել Հնդկաստանը եւ փորձում է Պակիստանին հստակ ուժի ցուցադրում իրականացնել։ Ինչ վերաբերվում է Մերձավոր Արևելքին, այդ հարցը եւս մենք չենք քննարկել, բայց մի երկու խոսքով անդրադառնամ, որ բավականին լարված է նաեւ Սիրիայում Իսրայելի հարվածները եւ որոշ էթնիկ խմբերի աջակցությունը Իսրայելի եւ որոշ խմբերի Սիրիայում աջակցությունը ազգային փոքրամասնությունների եւ մարտերը Սիրիայում, դրանից բացի ավիահարվածները Սիրիայի ղեկավարության առանձնատան մոտ, դրանք հստակ վկայում են այն մասին, որ Իսրայելը բավականին լուրջ է տրամադրված եւ լուրջ ձևով հասկացնել է տալիս Սիրիայի իշխանություններին, որ եթե իրենք շարունակեն պրոթուրքական իրենց քաղաքականությունը եւ փորձեն Թուրքիայի հետ միասին զորքեր տեղակայել Իսրայելի եւ Սիրիայի միջև այդ շփման հատվածում բավականին լուրջ խնդիրներ կունենա Սիրիան։ Հիմնականում սա է սիրելի հայրենակիցներ եւ ամփոփելով ուղղակի ասեմ այն, որ հիմա բավականին լուրջ փոփոխություններ են տեղի ունենում։ Մոռացանք Իրանի հարցը քննարկել, ինչպես եւ խոստացել է Իրանի մասով շատ վատ է, որ բանակցությունները փաստացի չեղարկվել են Օմանի միջնորդությամբ, ոչ միայն շաբաթ օրը դրանք չեն կայացել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այլ նաեւ չեն կայացել եվրոպական երկրների հետ։ Այս առումով հավելյալ տեղեկություններ չկա, բայց դա մեզ մոտ իրոք մեծ մտահոգություններ պետք է որ առաջացնի։ Ուղղակի հուսանք, որ այդ բանակցությունները կվերականգնվեն, բայց դա շատ արդեն վատ ազդակ է ամեն դեպքում եւ նաեւ այն ֆոնի վրա, որ հիմա Իսրայելի վարչապետը այցելելու է Բաքու։ Բայց այստեղ կարևոր է նշել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները սկսում են վերադառնալ իրենց քաղաքականությանը, նախկին քաղաքականությանը, որը որ իրականացնում էր Ջո Բայդենը, բայց կարծում եմ Թրամփը կարող է նույնիսկ շատ ավելի խորը գնալ, չնայած որ Թրամփը ընդհանուր առմամբ կանխատեսելի չէ եւ բոլորը այդ մասին գիտեն,
Չեմ կարող ես էլ կանխատեսել, թե ինչ գործողություններ է իրականացնելու վաղը Թրամփը, բայց միշտ էլ ենթադրել եմ եւ կրկին ենթադրում եմ եւ մնում եմ այն կարծիքին, որ Թրամփը կարող է հիմա շատ ավելի շատ լուրջ ձևով լարվել եւ ավելի շատ օգնել Ուկրաինային, քան Ջո Բայդենն էր օգնում, քանի որ ինքը որպես անձնական վիրավորանք է ընդունում Պուտինի հրաժարվելը դադարեցնել պատերազմը ընդդեմ Ուկրաինայի։ Այս պայդրությամբ այսքանը, սիրելի հայրենակիցներ, կրկին հիշեցնեմ լայքերի համար, բաժանորդագրվեք, եթե մինչև հիմա չեք բաժանորդագրվել մեր ալիքին, հաջողություն, կհանդիպենք։